Քրիստոս հարյավ իմերելոց ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Սիրելի քրիստոնյաներ, լինում են դեպքեր, երբ կյանքում նեղվում ենք, ասում ենք, ինչու Աստված այսինչին չի պատժում, կամ այնինչին չի պատժում, կամ որևէ ձևով չի դաստիարակում կամ դաս տալիս նրան, կամ արգելում, այլ մարդիկ էլ կան, որ ասում են, թե Աստված աչքը փակել է եւ Աստված չի ուզում տեսնի, թե ինչ է կատարվում։ Այս բոլոր տարբերակները սխալ են, որովհետև Տերը միշտ ներկա է մարդկային կյանքի մեջ, միշտ գործում է այդ կյանքի մեջ, բայց Տերը ուզում է, որպեսզի փրկվողների քանակը շատ լինեն։ Շատ դեպքերում Տերը լուր սպասում է, որպեսզի մարդը դարձի կա, սպասումի մեջ տալով այդ մարդուն հնարավորություն եւ գիտակցություն տեսնելու դարձի ճանապարհը։ Տերը չի շտապում պատժել յուրաքանչյուր մեկին, որովհետև յուրաքանչյուր մարդ իր մեջ կրում է տիրոջ պատկերն ու նմանությունը։ Այլ կերպ ասած, յուրաքանչյուրն էլ Աստծո արարած են, եւ Աստված սիրում է բոլորին, եւ մեղավորներին, եւ արդարներին, եւ մանավանդ սպասում է մեղավորի դարձը եւ փրկությունը։ Դրա համար է, որ մենք շատ դեպքերում չենք հասկանում Աստծո գործերը եւ ասում ենք, որ տիրոջ գործերը անքննելի են։ Այսօր, սիրելիներ, Պետրոս Առաքյալի 2-րդ նամակի մեջ, 3-րդ գլխի մեջ այդ մասին է կարճ հակիրճ ասում Սուրբ Առաքյալը. Եվ մեր տիրոջ համբերատարությունը փրկություն համարեք, ինչպես մեր սիրելի եղբայր Պողոսն էլ գրեց ձեզ ըստ իրեն շնորված իմաստության, եւ ինչպես իր բոլոր նամակներում խոսում է դրանց մասին, դրանց մեջ կան ինչ-ինչ դժվար իմաց բաներ, որ անուսներն ու տադանվողները ծուռ են մեկնում, նրանք այդպես էլ մեկնում են նաեւ ամբողջ Սուրբ Գիրքը իրենց անձերի կորստյան համար։ Այո, սիրելիներ, տիրոջ համբերությունը փրկություն համարեցեք։ Այն պահին, երբ դուք մտածում եք, որ Տերը չի գործում, հասկացեք, որ դա տիրոջ համբերատարությունն է, հանուն փրկության, որովհետև եթե Տերը սկսեր գործել, մեր մատնանշած մարդուն պատժելուց հետո մեզ է պատժելու, որովհետև մենք ավելի լավը չենք, յուրաքանչյուրիս մեղքի համար մենք պիտի պատասխան տանք, եւ եթե ուզում ենք, որ Տերը ամեն վարգյան անմիջապես պատիժ տա մարդուն, ուրեմն զգուշանանք, որովհետև մի օր էլ մեզ է պատժելու։ Արդյոք մեզ պետք է դա այսօր, իհարկե ոչ։ Ընդհակառակը, գիտակցենք եւ հասկանանք, որ տիրոջ համբերատարությունը մեր փրկության համար է, եւ օգտագործենք այդ համբերատարությունը մեր փրկությունը գտնելու համար, մեղքերից ազատվելու եւ դեպի Աստված դառնալու համար։ Քրիստոս հարյավ իմերելոց, ձեզ եւ մեզ մեծ ավետիս։